Մարկոս 10:21։ Եվ Հիսուսը նայեց նրան, սիրեց նրան և ասաց. «Մեկ բան է պակասում քեզ»։ Հարուստ երիտասարդը եկավ Հիսուս Քրիստոսի մոտ փրկության փափագով և պարզ ցանկությամբ։ Սակայն նրա սիրտը կապված էր իր ունեցվածքի հետ ավելի, քան պատրաստ էր ընդունել Հիսուս Քրիստոսի առաջարկը։ Մենք այսօր ապրում ենք մի աշխարհում, որտեղ հեշտ է նմանվել հարուստ երիտասարդին։ Մենք ստեղծում ենք մեզ համար կայուն հնարավորություններ, ունեցվածք, հարստություն, որոշ դեպքերում նաև փառք, դիրք, իշխանություն։ Աստվածաշունչը մեզ հիշեցում է տալիս. «Որտեղ քո գանձերն են, այնտեղ էլ կլինի քո սիրտը»։ Աստված չի ուզում զրկել մարդկանց, նա չի վերցնում մեզանից այն, ինչ կարևոր է։ Նա պարզապես այսօր հարցնում է. «Դու պատրա՞ստ ես վստահել ինձ ավելին, քան ինքդ քեզ»։